Նա ժերտվակը տա, պետ լինի 250, այն 250 հոգուն, որ ուղարկել են, ժողովուրդ ջան, նրանց մահապարտի կարգավիճակում են ուղարկել, 250-ին ասել են գնացեք ձեր երկրի համար զոհվեք, բայց Սյունիքը մենք կվերցնենք, եթե դա լինի, համատացեք, նրանց էլ ասած չլեն, նրանց կամանդիրները բաները տեղյակ են, բայց ասենք պիտի անասուն լինես, որ կես քարտեզով մտնես Հայաստան ու ասես մեզ ձեռք չեն տա. Նա զոհ կտար 250 հոգի, կգար այդ միջանցքը կբացեր, բայց Փաշինյանը նորից խելացի գտնվեց, նորից շախմատ արեց այդ 17 պլյուս հանգուցյալ 17 պլյուսին, հիմիկվա դրությամբ գլխավոր դերակատար Քոչարյան և նրա ծառա և չգիտես թե ինչի հիմա ռուսի ծառա դաշնակներ. Նրանց խաղը խաղացված է, նրանց բոլորը ճանաչում են, ուղղակի այդ պանիկան ամեն անգամ աշխատում է, ժողովուրդ ջան, ամեն անգամ աշխատում է, երբ նրանք սադրում են սենց, եկան թուրքերը, նայեք, հիմա ինչ են տարածել, ֆիլմ են տարածել, 5 կադրեր է, որ մեր ջոկատայինները, այդ սամանայինները, բաները, ինչ-որ գյուղացիներ են, յանի կռիվ են անում, ու այդ միլիցիոներները պաշտպանում են, ծեծում են, բան պարապունքներ է, մեր մոտ էլ կա Հոլանդիայում, ես էլ եմ մասնակցել մի քանի անգամ, ասում են եկեք միլիցիոներների բաներին օգնեք, որ նրանք պարապեն, այդ 5 կադրերը գցել են ու suggestion են անում, ներկայացնում են, որպես տեսեք սամանին գյուղացիները բանի այդ մեր զորքեր կռիվ են անում, ամեն ինչ անում են, ու հիմնականում ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, հիմնականում դաշտակները, որտեղ նրանք դաշտակները օգտագործման պարագա են, դա եղել է Քոչարյանի ժամանակ, այն ժամանակ Սերժի ժամանակ ա եղել, հիմա ավելի մեծ մասշտաբով օգտագործում է Քոչը, ու սրանք էլ օգտագործում են, որովհետև միշտ էլ այդպես ա եղել, միշտ այդպես ա եղել, սկզբում երբ նրանք հիմնադրվեցին 100 քանի տարի առաջ, կար մեջները, մենք հզորներ ունեցել ենք, բայց այդ հզորների բոլորը, որ նայեք, վերջում թքում են վրները, դուրս են գալի, որովհետև սրանց մեջ միացրա հիվանդություն կա այդ մտածելակերպի մեջ, գաղափարախոսությունը լավն է, բայց իրանց առաջ չարածը հակառակը 100%, լսեք հիմա գնացել են ռուս են պաշտում, դաշտակները ռուս են պաշտում, ես ձեզ ասել եմ, ժողովուրդ ջան, ես ռուսին դեմ չեմ, ես ամերիկացուն դեմ չեմ, բայց ես հայամետ եմ, ցանկացած հայ կամ կլինի ուրի հայ մանավանդ, որ կգնա ուրիշին կծառայի, ես թքած ունեմ նրա վրա, դուք ձեր հայ ազգին թողնեք, գնաք ուրիշին ծառայեք, իմանալով հանդերձ, որ նա իրա շահերն ա պաշտպանում, նա հայի շահերը չի պաշտպանում, կներեք ժողովուրդ ջան, ես այդ հարցով չեմ ընդունում դա, մի հատ էլ գան երկիրը խառնեն, մի հատ էլ ժողովրդին խաբեն, սադրեն, ես դա չեմ ընդունում, ուրեմն սադրանքները սպասեք, ժողովուրդ ջան, միջև ամսի 20-ը ամեն օր ավելի ինտենսիվ, ընտրությունները նրանք այդպես են ուզում խանգարեն, որ կամ չլինի, կամ այնպես լինի, որ գոնե նրանք պարլամենտ մտնեն, ազգային ժողով կարողանան մտնեն, Քոչարյանի, որ ասում է ցելը, Քոչարյանի ուզածը վարչապետը չի, որտեղ նա հասկանում է, չի կարող վարչապետն լինի, ժողովրդը դա չի ընդունի, դա Պուտինն էլ է հասկանում, բայց նրա ուզածը ազգային ժողով մտնելն է, այնտեղ կա անձեռնը մխելիություն, այնտեղ կա հետագայում, որ գնա ասի ինձ հետապնդում են, որովհետև ես քաղաքականությամբ եմ զբաղվում, տեսեք պարլամենտի անդամ եմ, ինձ բռնում դատում են, հասկանում եք, այդ պարագաները կա, բայց նա ռեալիստ է, հասկանում եք, նա ապուշ չի, որ մտածի հեսա ժողովրդը կգան ինձ կընտրեն, նա շատ լավ գիտի ում կընտրեն, ոնց կընտրեն, բայց փորձում է այս ձևով, ու ֆինալնի, ես ձեզ ասում եմ, Քոչարյանը այն պարագայում կընտրվի վարչապետ, երբ որ մի հատ ահռելի բան լինի, ու այդ ահռելի բանը հիմա պատրաստում են սրանք, պատկերացրու՞մ եք, մտներ թուրքը, տենց եթե այն թուրքին սպանեինք մեր գոտ, մտնեին, ասեին մենք եկել ենք քարտեզով գծելու, սխալվել ենք, բայց մեզ սպանում են, բան հրադադար չկա, ու մտնեին,
Մտնեն Սյունիքը բռնեին, ես ձեզ վստահեցնում եմ, մեր ժամանակ ժողովուրդը կգնային կոչանեն, ձեն կտային։ Որովհետև ահռել է մի հատ պատերազմ, սպանություններ, բան, ժողովուրդը արդեն չի ջոգում, ինչ անի, ասում եմ լավ, սրան ընտրեմ, կոչանեն էլ իր համար չեն ընտրում, նա քաղաքական գործիս չի, երբեք էլ չի եղել։ Ընտրում են, ասում են, որ էսի նստի ռուսը մեզ կօգնի։ Ժորջան, այդ պրիմիտիվ մտածելակերպից, որ ռուսը մեզ կօգնի քոչարան ընդեղա, չգիտեմ ինչ, աղբորպես։ Բերեք մի հատ էտի մի կողմ դնենք։ Մենք արդեն քանի անգամ ուրիշ ազգերի զոհ ենք դարձել։ Քանի անգամ ես ռուսը չեմ ասում, ռուսը, Ժորջան, ռուսը իր շարժու ձևը ռուսի համար ճիշտ է, նա իր ժողովրդի համար է անում։ Ինչի ենք մենք ասում ռուսը վատ է, լավ է։ Այ մարդեն մարդը իր ժողովրդի համար լավ է անում։ Ռուսը իր երեխուն պետք է զբերի զոհի մեր համար, դա նա երբեք չի անի, իր շահերից է անում։ Բայց բերեք ես ռուսի ես մուրուկից քիչ կախվենք, ասենք ռուսը լավ է, վատ է, ռուսը ռուսը, ֆրանսիացի ֆրանսիացի է։ Իմիջիալը ֆրանսիան ասում է բերեմ զորքերը դնեմ Հայաստան, ֆրանսիան դա ասում է որովհետև հայրին սիրում, հա դուք Ժորժան, բերեք մի հատ այս բանից էսի հասկանանք, էլի։ Մակրոնը ինչքան էլ հայրին սիրի, նա Ֆրանսիայի պրեզիդենտն է։ Նա երբեք Ֆրանսիայի շահերից դուրս գալեր չի անում։ Իսկ հիմա Ֆրանսիայի շահերը երկու կողմից է ուժեղ, որովհետև հայ համայնքը շատ ուժեղ է այնտեղ, Մակրոնը նրանց աջակցությունը ունի։ Երկրորդն էլ Մակրոնին ձեռ է տալի, որովհետև ասենք այդ ՆԱՏՕ-ՄԱՏՕ էս արևմուտքը ուզում է ոտ դնի Կովկաս, Կովկաս, Եվրոպա, Եվրոպա, Ամերիկա։ Երբ խոսում եմ Ֆրանսիայի մասին, իմացեք Ամերիկան նրա հետ է։ Ես դեմ չեմ նրան օգնել, ես ընդհանրապես դեմ չեմ, որ բոլորը օգնեն։ Ասեմ ավելին, ես միշտ լսում եմ ռուսը օգնի ֆրանսիացին, ամերիկացին։ Ժորժան, հասկացան։ Երբեք չլսեցի ասեն պարսի օգնի։ Երբեք չեմ լսի ասեք չինացին օգնի։ Ինչի՞ չեն չինացին ես չպետի օգնի։ Ինչի՞ մենք պիտի չունենանք զինակից Չինաստան։ Ինչի՞ Չինը Հնդկաստան չունենանք զինակից։ Կամ ընկեր, կամ մեր գան, իրան զորքը դնեն մեր մոտ։ Օրինակ։ Ասեք մեր մոտ այդ պրիմիտիվ բանը փակել են ռուս, ամերիկա, ֆրանսիացի, ռուս, ամերիկա, հա հասկացանք։ Իմ կարծիքը ասեմ ձեր ժողովրդան, դու դա կարթեն գիտեք։ Ես ոչ ռուսամետ եմ, ոչ ֆրանսիամետ եմ, ոչ ամերիկամետ եմ, ոչ չինամետ եմ, ես հայամետ եմ։ Ինձ ոչ մեկի զորքը, եթե ինձ նոբ լինի, մեզնով վերցնենք, եթե կարողանանք, ինձ ոչ մեկինը պետք չի։ Իսկ եթե զգում եք ինչ-որ մեկի զորքը պետք կամ ներկայություն, պետք է նայենք մեզ ոնց է ձեռ տալիս։ Իսկ ձեռ տալիսը միակողմանի չի, որ նայենք խանութ չես գնացել սուպերմարկետ, որ ասես ֆրանսիացի եմ ուզում, թե ռուս եմ ուզում,